Արդեն ես եւ բարեկալոս Տարում Գիմ Ռոլեկ ձերդ ինչպես միշտ ես համարմանում ենք այսօրվանից սկսում ենք խաղալ GTA San Andreas։ Ну, եթե խաղացել եք այս խաղը գոնե մի անգամ, այն պայման լայք սեղմեք այս վիդեոյի տակ, տենանք թե ովքեր են մեզանից խաղացել, ու չգիտեմ, կա այտենց մարդ ով չի խաղացել թե չէ, բայց ամենայն դեպս եթե խաղացել եք, անպայման լայք սեղմեք ու եկեք սեց անենք։ Եթե դուք ուզում եք, որ այս խաղի վիդեոները ալիքում դուրս գան հաճախ, ну, եկեք վիդեոների տակ հավաքենք, ну, սկզբի համար 500 լայք, 500 լայքից հետո դուրս կգա San Andreas-ի նոր սերիա, այնպես որ սպասում անհամբեր ձեր լայքերին։ Ինչ վերաբերվում է խաղին ժողովուրդ, ոնց հասկացանք, մենք խաղալու ենք հեռախոսային վերսիան, ինչի՞, որովհետև կոմպի վերսիան, ու սենց ասած մի քիչ հնաց հաց թեմայա, հա, կոմպով կարելի է սենց ասած ինչ-որ նորություն, նորամուծություն ամցնել այս խաղի մեջ, ինչ-որ նոր ձևով փորձել անցնել, ինձ որ հուսով եմ ձեր դուրը կգա, եկեք մենք սկսենք խաղը, ու անպայման կլայքեք վիդեոն, եթե շատ լայքեր հավաքենք, մենք շուշուտ դուրս կգան վիդեոներ այս խաղին, ինձ որ սպասում անհամբեր ձեր լայքերին։ Լավ, եկեք այս ամեն ինչը բաց թողենք, ճիշտն ասած ես չգիտեմ իմ մոտ ոնց կստացվի հեռախոսով այս խաղը անցնելը, կստացվի վաբշը թե չի ստացվի, եկեք լավ սենց ընտրենք ու մենք ամեն ինչ պետք է անենք ոնց որ սենց ասած ասում են մեզ, որովհետև մենք ստեղ չենք կարող օգտագործենք կոդեր, չիտեր, հա, որը որ կարելի անել կոմպի վերսիա, միշտ պրինցիպի, եթե մի քիչ խորանանք կարանք, ուղղակի այտենց ասած խաղի հետաքրքրությունը ամբողջովին կկորի, այնպես որ մենք հիմա այս ամեն ինչը անելու ենք առանց կոդերի ու ամեն ինչը ասենց զավասկոյի։ Դուզես չեմ կարող իմ նորոշվում թե ինչ պետք է անենք, օպա օպա օպա, գնացինք CJ-ի մոտ, հա, CJ-ի, ճիշտ ասած չեմի հիշում թե ով ոնց էր կոչվում, որ միսյան ինչ էր կոչվում, բայց լավ է, սա կամաց կամաց, ով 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 ով, ինձ թվում է ուպրավլինյային կհարմարվենք, ասկի կոմպով չենք կարող նորմալ քշենք, որ մրանց հեռախոսով դզեց, բայց ուպրավլինյան ասում, որ շատ հավես նա, նույնիսկ որ շատ դժվար է ուղղակի զուտ հարմարվելու վրա, թե չէ, ինձ ասած դաժե ինչ որտեղ այ շատ աճելի է, երբ որ սենց 2-0 կառավարում ես քո պերսոնաժին, թե ավտոքշելուց, թե այ քայլելուց, լավ, գնացինք, հիմա հիշենք, թե ոնց պետք է մտնենք մենք այս հայատ, ոնց հասկացա, սենց պետք է մտնենք, տակ, սիգնալ կանանք տանք, դզեց, լավներ, տակ, ասանք տեղ, հլը մի հատ իչի, տենանք թե, ո, դզեց, San Andreas-ի տեքստուր կեքը վապշը վերջնի, ավոր, մատ, փոքր գաղտնիք բաց այդեմ ժողովուրդ, ես մինչև վերջից խաղը չեմ անցել, չգիտեմ, գրեք կոմենտներում ովքեր են մինչև վերջ անցել այս խաղը, եւ ես այնտեղ չգիտեմ, կեսերն էի ասել, թե ինչքան էի ասել ու որտեղից արդեն որոշեցի էլ չշարունակեմ, չգիտեմ, հավեսս փախավ մի ձևի, բայց հեռախոսով հուսով մենք միասին ամբողջությամբ կանցնենք այս խաղը ու տենանք թե ինչ կանցովկա ունի, ու ճիշտ ասած տեսել եմ կանցովկեն, բայց ամենայն դեպս մի հատ իրար հետ կտենանք ու չգիտեմ, հեռախոսով ինձ թվում է շատ ավելի դժվար կլինի անցնելը, քան կոմպով։ Լավ, եկեք այս դիալոգները առաջ տանք, ոնց հասկացանք, այս մեր պերսոնաժի տունը թալանել էին, սաղին սպանել էին, ինչ էին արել, ու եթենք հիմա դվորեժ լուծենք, տակ, էլի կացցենը, ու սրանք բացենք թողում, ուվ, թայֆեք ովարդենց ընձ բանդաներով վարվարում են, հա, դզեց, այ ինձ հետաքրքիրա թե այն ոյ տարածքի գրավման ժամանակ ինչ կլինի, հեշտ կլինի, դժվար կլինի, օրո հիմա ահա որ ժողովուրդ դժվար բանա լինելու, որովհետև մենք պետքա փորձենք առանց այնպես ասած խփելու մեր հեծանիվը նորմալ գնանք հասնենք տեղ, օպո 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 օպո, պես մեր ընկերների հետևից ճիշտ ասած մի քիչ դժվար է, բայց ինչ արած, պետք է, օրա, պետք է մի ձև մի բան անենք, տակ, հլը, ուր եք էթում, թեքվում ենք ստեղից, թե ուղղ ենք էթում, վայ ես ձեր իշն եմ ասը, արա լե ենք ո մեկ, ոպա, այ, ասա մենք մի անգամից պրավոլ կտան, գիտեք չէ միսյան, Ապա, արա, հլը կայնեք, ինձ ես սպասեք, արա, դեյբիլ, ոչ եք, դուք ուր եք թռնում, տեն մեկ չեմ կարում քշեմ, արա, ինչ եք ուզում,
Так, օփ, Ահա։ Ճշտորտ, մենք աչքիս չհասանք այս տեմպերը, որ սենց է թանկ չենք հասնի։ Հելա, հելա նայեք ինչ ձև է քշում։ Ոնց որ այն ամենադժվար սոլյուշնիստի տակ դրած էլնի։ Լավ, գնացինք։ Օփ, ահա այն է ինձ են սպասում, շատ լավ։ Ահա, հասանք։ Այսի ուրիշ բան, բայց կյանքերս ահավոր քիչ է։ Так. Սրանք մեր հետևից են գալերը, զենք չունենք, մենք խփենք սրանց։ Գնացինք։ Շարունակում ենք։ Շարունակում ենք, շարունակում ենք։ Օպա։ Սենց։ Լե հետևնից սեն են գաս, թե ոնց։ Օպ, անիշկան նեղտեղ կա էտ մենք։ Օպ, օպ, ես գիտեի մենակ ես եմ վատքշում, մենը պաստորին, ինձնից վատքշող եք աստե։ Ու արդկան ստակը կցելով անման։ Так, оп. Մենակ միլիցեքը հետևներից ես չեն գնեն, չեմ մնացածը հիչ։ Օպ, արա ուր, արա ես վերջի պահը, որ չհասնի, թե կվեն չի լինի։ Так, մենակ վերջի պահին ես ավանում։ Օպ, հետա քիա, որ ընգնեմ ստե, կկարենամ հելնեմ, օրո, կատա կարի չէ ուզում ես ընգնի։ Օրո, լավ է ես տիպի։ Ուֆ, ջարդին քեյցանի վար, ջրան։ Քի։ Օփ, ես հասնում ենք, ոնց հասկացա, մեր տուն, հա։ Լնեք իջ ձև են թեքվում։ Օփ։ Միլիցեն տվեց ջարդը խուր դեղա։ Այնուց հետո քե ինչ էր ավում դե։ Արա, լսրանցի։ Պաստորեն սրանք մինչև հիմա գալիս էին մեր հետներից։ Օփ, արա, կարող ես սպանեք մի ամիտ։ Վայ, ես ձեր իշն եմ ասե։ Ոայ, ես ձեր իշն եմ ասա, արա քշի, գիժաս, օպ, հլը, արա, ուր ես այդ հում վաշ, ուրապշը, օպ, հլը գնա, ասանք, տակ, կիչ մնաց, սյո, շատ լավա, հուվ, մի ձև զորով շարով, սենց կարեցանք տեղ ասնենք, ու միսիան անենք, նու ինչ թվում է սովորելու վրա է, եթե մի քիչ ինձ փորձենք, անպայման մեր մոտ կստացվի, ինձ որ ինձ եմ ամեն ինչ նորմալ կլինի, գրաֆիկին նույն կոմպի գրաֆիկին է, որ սենց իրար փաթաթվում են, ձեռնքն 3 կիլոմետր հեռու ալնում, այն ինչ անում են դիատը, դասեց այո գավի Սա պտի էթան կաղաքնում ենք բան մանցնց, չնայց էթի իր հետ էր կարծում, տաք, ու մոշտ է սխրենի տիկրով այդ ավդում, դավայցի, իյյյյ, միշը պրոյդին է, շատ լավա, եկե կետենք միատ, ու, սախրենց անենք, նա ավսյակ էլի, մորդես, ահա, գնացինք, արա, ասկացենք, վայ, Так, пустая ячейка. Так, клёво, арочный момент сахара не тянем. Ничего. Гнацинг, у меня так миссия с уроненг. Тенанг, ты не миссия, мы спас вам. Давай, рей миссия, ты не кинча. Рахоса. Алло. Йо, красавчик. Ինը սպարտա դրեմ, ինչ էր վերց են սպասել, որ խոսը։ Ապ, ավտո կաստ է, մոտակայքում, ավտե չկա, ծավոք սրտի։ Սրանք մերոնք հական են, ստոպելի, չջոգինք, լավ, ապա, հիմա ինչա։ Այ։ Նավ բաց ենք տողում, ատես տե մեկ կարալին հենց վաց ծինաներ, կոպիտ ասաց։ Ապա, մերկու տեղ չշնասեց կարտենց ծինաներ, որոնք որ պետքա պրապուստի ստենք, ուսով եմ կհասցնեմ։ Լավ, գնացինք, ուսով եմ, ավտարսկի պրավա չիտա ռադիո երկերի համար, ապշե չգիտեմ, լսվում ա ռադիո երկերը չի լսվում։
Ah, հիշեցի, ես են McDonald's mission-ը. Դեթ ենք McDonald's-ը տալանենք դոլի ինչ. Так, подойдите к жилой... Ага, желтой метке, жилой метке. Так, оп-оп-оп. А, вот оп, где танк. Гнацинг. Оп-оп-оп-оп-оп-оп. А, если персонаж, ты дизайнг печенька. Ха? Варов здесь. Գիտեք եկեք ինչ անենք, ժողովրդեք կոմենտներում բոլորս գրենք մեր վարսավիրների անունները, տենանք թե ինչ կստաց վիտոգում, ապա, ու, տակ, այս չեմ ուզում եք կտրեմ, չունեց այդ կան փողը չունեմ, նույն ձևի թողը միշ պտի էլնի է, լավ եքիք, կոնը սենց բան անենք, փողերը մինուս կլինի, չո մինուս չի լինի, այսի ապաստրեն փորձնական բանը դզեցիլ ես ինչա, զզզ, լավնը, լավնը, յոժիկ, այս յոժիկը, հավորիցնով յոժիկ, տեսրե ինչ նա յոժիկ, ես է չի գիրեմ, տակ, ես ինչա ավրո, դզեց մազրա աճասնում, ա հետ աճասնում, լավնը, լավնը, բայց պետչ, բոց է, այս մեկը վապշե ուրիշ կլնի, լավ, այլ կխսկեց մի հատ էս 80-ովը դնենք, հետ է էլի, հետ էս 80-ի հավորի տարբրություն ճիշտնսես չեմ հասկանում, բայց, լավ, վսյո է, վապշեմ, շատ լավնը, հա, պաստորեն ոչ իբան չարեցինք, գնացինք, մենչ են, առա պտի պարտադիր փոխինք, խի պտի փոխինք, ես ձեր իշն եմ ասը, CJ, հա, CJ-ը մեր պերսոնաժն է, մուրոցել է, տաք, հել է, տաք, լավ, մենակ մազերն է պաստուրեն, ալն եմ կտրել, նու, լավ, չկա, չկա, եկեք, լավ, լեսի փորձենք տինենք ինչա, այս մյուսը, ձել ինչ ու ութանասնով անենք, որովհետև պետք ա փողերը մենք խնայինք, լավ հա, ոպշմ, թրաշ աճացրից, ապա, հայլանք, մա ինչ պետք արվի, նուրուր էր այս գյադը, դնասեմ, որ մեծ ավրիկական մանձերով դուրս գայնք իշ պտի ասեր, լավ գրնացինք պիցերիա թալանելու, ալա ասկացանք վայ, լավ արող ոչ է չիշտ է, այսի ստեղ չինք թալանում, ստեղ մտնում ենք հաց ու տեինք, չիշտ արող ոնց է իմ ուրաց է, գրնացինք, հաց ենք ուտում, ուստեղ ինչ-որ մեկը գալիս էր ուզում էր թալաներ, մենք էլ բան այնք անում, ինձ-որ ոնց են ասում, ոնց-որ հետ մենք բրնում ենք ու իրան մլում ենք, լավ, տակ, հալավ, պես ինչ այս ես ենց ուտենք, միատ է ուտենք, միատ է ուտենք, այս են մեր են գերը չի, առա չէ մեր են գերը չի, սի ուրիշա, տակ, լավ հելանք, ոպտա, ուր հար այդ գյադին, առա ստոպ, հիմա մենք ենք թալան է, թե չէ, տենց է չջոգը, ոնց որ, մա մենք պտի թրնենք, պաստորին, ես ինչ խարը պատմություն ու ժողորդ, պաստորին եթե կաց ծինաները չնայեմ չեմ ջոգի, լավ, ոպա, ճավրստում ենք, ոթում ենք մեր մետքի մոտ, դրիվտը լավնը, լավնը,
Ja, wenn es gerade Zeit hat, dann sind wir tun, ehrlich. Oder. Stopp. Ich denke, ich tun. Wir müssen uns gleich gehen. Das ist gut. Wenn ich mal ganz stark gezinkt habe, dann hat es jetzt ein Hitch. Ich richte auf da. Hast du nicht mehr Taler noch mehr? Ja. Ja, wir haben eine andere Link-Mission und Pastorin. Oh, genau, ich sage auch nicht mehr. Genau, Zink. Hoppa. Tak. Da. Okay. So. Schatlava. So, denkst du, das kann auch wieder erwarten, ich meine, das soll war Video. Schatz, nur like alle zum Dietmann Hammer. Schenk mir an, mein Video, da kann ich hinka und like, ich muss mich non Video nicht, San Andreas. Ja, Mann, war schon Tag weg, alle King geht. Non ek alle Kuh, Miskes, alles kann nicht, ich bin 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 nic